Իրականում շատ մեծ տոկոս դեպքերում գլխացավերի հիմնական պատճառը հենց լինում է տեսողական շեղումները։ Հատկապես մանկական տարիքում։ Այո, հատկապես մանկական տարիքում, որովհետև երեխան տարիքից անկախված կարող է չխոսել, գանգատ չնշել կամ չգիտակցել, որ դա որևէ գանգատի նշան է։ Այդ դեպքում խիստ կարևոր է ծնողների դերը։ Ինչ նշաններ կարող են լինել։ Երկարատև գրել կարդալուց աչքերի լարվածություն, հոգնածություն, կարմրություն, երեխան խուսափում է դասերը պատրաստելուց, կարճ է ուզում զբաղվել այդ գործընթացով, հետ է մնում ուսումնական պրոցեսից, որևէ վարքային փոփոխություններ է նշում։ Ի վերջո դպրոցում շատ հաճախ ուսուցիչները կարող են նշել հեռավորությունից վատ տեսողության պատճառով սխալ են արտագրում գրատախտակից եւ բազմաթիվ այլ։ Դրանցից որևէ մեկը նշել, տեսնելու, նշելու դեպքում երեխայի կողմից, ուսուցչի կողմից կամ ուղղակի մայրը տանը նկատում է, պետք է դիմել մանկական ակնաբուժի, խնդիրը պարզելու եւ տվյալ իրավիճակը շտկելու համար։